հայտնել, որ մենք շատ բարձր ենք գնահատում Բաղրամյանի ակտիվ երիտասարդության երեկվա գործողությունը, որ նրանք ցույց տվեցին, պատրաստ են ավելի կտրուկ գործողությունների, սա անշուշտ արժանի է բարձր գնահատականի, և պետք է արձանագրենք, որ մենք ելնելով մեր մարտավարությունից, ծրագրից, իրավիճակը կառավարելի պահելու մտադրությունից, մենք ենք, որ փորձել ենք իրենց հնարավորինս զսպել, և մեր այդ ակտիվ քաղաքացիները, մեր իսկական քաղաքացիները երեք ցույց տվեցին, որ իրենք պատրաստ են ենթարկվելու և տուժերի, և բռնությունների, բայց անսասան են և գնալու են մինչև վերջ, մինչև իրենց ժողովրդի կամքի և իշխանության հաստատումը։ Շնորհակալություն մեր երիտասարդներին։ Ինչ վերաբերում է տեղի ունեցողին, մենք փաստում ենք, որ հերթական անգամ զանգվածային կեղծիքի, խաբեության, ահաբեկչության աստիճանի ասնող բռնությունների, համակարգված, կազմակերպված բռնությունների ահաբեկչության, ընտրակաշարքի և այլ հակաօրինական միջոցներով ռեժիմը իր կամքը պարտադրեց ժողովրդին։ Ավելի ճիշտ, ցույց տվեց, որ իբրև թե իր կամքը պարտադրված է, ինչ է բխում այս իրավիճակից։ Ի տարբերություն նախագահական ընտրություններից, հանրաքվեն շատ պարզ մի երևույթ է, այո կամ ոչ, այստեղ չկան համակրանքներ, հակակրանքներ, քաղաքական գործիչների նկատմամբ վերաբերմունք, նրանց ծրագրերի նկատմամբ վերաբերմունք, մարդիկ ուղղակի ասում են, համաձայն են կամ համաձայն չեն, և ներսում, այսինքն մեր երկրի ներսում, և ամբողջ հայության շրջանում, և արտերկրում, ուժային կենտրոններում և մյուս պետություններում, բոլորի համար ակնհայտ դարձավ, որ հանրաքվեն լեգիտիմ չէ։ Սա ինչ է նշանակում իր երթիկ։ Սա նշանակում է, որ մեր ժողովուրդը ունի կոնկրետ առարկայական ապացույց, փաստ, որ ինքը ոչ միայն իրավունք ունի, այլև բարոյական իմաստով պարտավոր է ապստամբելու։ Ընդ որում, ժողովուրդը կարող է իր նախընտրած եղանակով ապստամբել, ապստամբել ինչպես խաղաղ քաղաքացիական աննազանդության տարբերակով, որի ջատագովը մենք ենք, այնպես էլ ժողովուրդը կարող է զենքի դիմել։ Չէ, մենք այդ ճանապարհը չենք ընդունում, բայց զուտ իրավական իմաստով փաստում ենք, որ ժողովուրդը ստացավ առարկայական ապացույց, փաստ, իտես իրեն և իտես ամբողջ աշխարհի։ Որևէ մեկը այլևս չի կարող ասել, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, նրա շուրջ համախմբված մյուս կուսակցություններն ու կազմակերպությունները, անհատները, որոնք դրսևորվում են նաև պետական ինստիտուտներով, այդ թվում ոստիկանությամբ և մյուս ուժային մարմիններով, ընտրական հանձնաժողովներով, քրեական էլեմենտներով, բոլորը միասին ձևավորել են հանցավոր համագործակցություն, կազմակերպված հանցավոր խումբ, որը նշեցի արդեն բռնության, կեղծիքի, խաբեության և այլ հակաօրինական մեթոդներով յուրացրել է ժողովրդի իշխանությունը, տապալել է սահմանադրական կարգը։ Հիմքերը ապստամբության համար հիմնավորված և ապացուցված են։ Սրա վրա է ուզում բոլորի ուշադրությունը հրավիրել։ Սա պետական հեղաշրջում է, որի ապացույցները կրկնում են ակնհայտ են։ Մնացածը արդեն պիտի մեր ժողովուրդը ցույց տա, պետք է դիմի համապատասխան գործողությունների, և այդ առիթից օգտվելով նաև կոչ եմ անում ու հորդորում եմ մեր ժողովրդին այսօր ժամը 16:00-ին լինել ազատության հրապարակում և շարունակել քաղաքացիական աննազանդության մեր գործողությունները, որպեսզի երկու գործողություն մենք ունենք կատարելու, քանի որ դեռևս ժողովուրդը չի հավաքվում բավարար ուժով,
որեն պետք է կոչ անենք, օրդորենք, ոգևորենք մեր ժողովրդին, որ հավաքվեն եւ մեր առնազանդության գործողություններով ստիպենք վարչախմբին, որ հանձնվի։ Այս երկու նպատակը մենք ունենք հիմա եւ այդ երկու նպատակի ուղղությամբ զուգահեռաբար պետք է աշխատենք եւ հենց այդ նպատակով ամեն մարդու ներկայությունը կարեւոր է։ Մենք կարող ենք խաղաղ ճանապարով, խաղաղ առնազանդության գործողություններով կամ եթե պարզ ասենք խաղաղ ապստամբության միջոցով պարտադրել ժողովրդի կամքը։ Սիրելի ժողովուրդ, հավաքվիր եւ դեր կանգնիր քո իրավունքներին։ Շնորհակալություն։